2021 թվականի առաջին 5 ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ տնտեսական ակտիվության ցուցանիշի հավելաճը Հայաստանում կազմել է 4.3%, իսկ եթե համեմատենք 2020 և 2021 թվականների մայիս ամիսները, ցուցանիշը կազմում է 19%. 2021 թվականի մայիսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ արդյունաբերության արտադրանքի թողարկման ծավալն աճել է 7.9%, ծառայությունների ծավալն աճել է 17.3%, առևտրի շրջանառությունն աճել է 17.6%, շինարարության ծավալն աճել է 0.5%, արտահանման ծավալն աճել է 36.7%, ներմուծման ծավալն աճել է 34.5%. Աննախադեպ շոկն է հանգեցրել մեխանիկական պոմպակայանների միջոցով մղվող ջրարտադրության և էլեկտրաէներգիայի սպառման ծավալների աճի։ Գերծանրաբեռնված աշխատանքի պատճառով շատ բաժանորդներ զրկվել են խմելու ջրից, պարզաբանել են հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովից։ 3 հանձնաժողովում տեղի ունեցած հանդիպման ժամանակ Վեոլիա ջուրն ու հեցը պայմանավորվել են այսուհետև ցանկացած տեխնիկական բնույթի խնդիրների դեպքում ձեռնարկել համատեղ միջոցառումներ, դրանք սեղմ ժամկետում կարգավորելու նպատակով։ Գիտության պետական ֆինանսավորումը հետևողականորեն ավելացվում է, ինչը հնարավորություն է տալիս բարձրացնել կրթաթոշակները և նոր դրամաշնորհային մրցույթներ հայտարարել։ Կրթաթոշակը 25,000-ից դարձել է 60,000 դրամ, ասպիրանտից բացի գիտական ղեկավարներին ևս տրվում է լրացուցիչ ֆինանսավորում։ Նոր դրամաշնորհային ծրագրերի շարքում կարևոր ուղղություններից է ռազմականը։ Եթե հետազոտությունները հաջողությամբ ավարտվելու պարագայում ռազմարդյունաբերության կոմիտեով արդեն շարունակվեն այդ թեմաները ֆինանսավորվել, որ արդեն կոնկրետ պրոդուկտ է դառնալու մեր պաշտպանության բանակի համար։ Կոմիտեն ավելացրել է դրամաշնորների քանակը։ Բացի գիտության կոմիտեից, պարտադիր պայման է ֆինանսավորումը այլ կազմակերպության կողմից, ոչ պետական միջոցներից։ Հետազոտությունը հաջող կատարելուց հետո գիտության կոմիտեն ֆինանսավորումը ևս 1 տարի, որբիսի այդ հաջողված նախագիծը տեխնոլոգիաների փոխանցման կենտրոնով անցնի և դառնա արդեն շուկային ավելի մոտ կակնած պրոդուկտ։ Նախորդ տարի օրինակ թեմատիկ հետազոտությունների հայտ էր ստացվում 400 գիտական խմբերից, դրանցից 200-ին տրվում էր դրամաշնոր։ Նոր ավելացված ֆինանսավորման շնորհիվ դրամաշնորները կավելանան ևս 50-ով։ Բրիտանական և եվրոպական բարձրագույն կրթություն Երևանում 2016 թվականից Շեֆիլդի համալսարանի միջազգային ֆակուլտետ City College-ը Հայաստանում անցկացնում էր ղեկավարների համար նախատեսված Executive MBA ծրագիրը, որտեղ այս տարիների ընթացքում սովորել են ավելի քան 100 մասնագետներ և ղեկավարներ։ Հունիսի 24-ին կայացավ Շեֆիլդի համալսարանի MBA դիպլոմների շնորհման հանդիսությունը։ Համավարակի հետ պայմանավորված անցած 2020 ուսումնական տարվա շրջանավարտները իրենց MBA դիպլոմները ստացան 1 տարի ուշացումով 2021 թվականին։ Դիպլոմները շնորհել է համաեվրոպական Executive MBA ծրագրի ակադեմիական տնօրեն պրոֆեսոր Լեսլի Սզամոզին։ Դիպլոմների հանձնման արարողությանն է մասնակցել նաև Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Ջոն Գալագերը։ Այս տարվանից Executive MBA ծրագիրը ներկայացվելու է Յորքի համալսարանի եվրոպական կամպուսի միջոցով, ավելի ընդլայնված տարբերակով։ Այդ ծրագրին ավելանալու է նաև եվրոպական ամենահին համալսարաններից մեկը՝ Ստրասբուրգի համալսարանը։ Այս գործակցության շնորհիվ Երևանում Executive MBA-ի ուսանողների համար ստեղծվում է հնարավորություն ստանալու նաև Ստրասբուրգի համալսարանի դիպլոմ, անգլիական Յորքի համալսարանի դիպլոմի հետ համատեղ։ Այսպիսով կրթական ծրագրի շրջանավարտներին կշնորհվի 2 MBA դիպլոմ և կրթական աստիճան՝ բրիտանական և եվրոպական։ MBA-ի ղեկավարների համար է, որոնք արդեն ինչ-որ չափով կայացել են մեր շուկայում, ուղղակի ավելի շրջահայաց գիտելիքները և General Management ընդհանուր ղեկավարման փորձի փոխանակում է և էապես տարբերվում է մեր տեղական կրթությունից։ Կարծում եմ, որ յուրաքանչյուր ոք պետք է ժամանակ առ ժամանակ իր մեջ ներդրում կատարի և իր մեջ, իր գիտելիքների մեջ, քանի որ դա այն մնայուն արժեքն է, որը ոչ մեկ երբևիցե չի կարող տալ, որևիցե մեկից է։ Բացի անձնական գիտելիքներն ու հմտությունները կատարելագործելուց և Երևանում ամսական 3 օր դասերին հաճախելուց, համաեվրոպական Executive MBA ծրագրի ուսանողները հնարավորություն կստանան մասնակցելու կրթական 3 ուսումնական շաբաթների՝ մեկնելով Յորքի համալսարան, Ստրասբուրգի համալսարան և Հունաստանի Սալոնիկ քաղաքում գտնվող Յորքի համալսարանի եվրոպական կամպուս City College։ Դիմորդները կարող են տեղեկատվություն ստանալ City College-ի հայաստանյան գրասենյակից։ Ի տարբերություն բրիտանական այլ համալսարանների դիմելուն Երևանում իրականացվող համաեվրոպական Executive MBA ծրագրին դիմելու ընթացակարգն անհամեմատ պարզ է։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսների գինը բարձրացել է 0.28%-ով եւ կազմել վարելի դիմաց $75.77։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հուլիսի մատակարարումների ֆյուչերսային գործարքները թանկացել են 0.30%-ով եւ կազմել վարելի դիմաց $73.52։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հունիսի 25-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 499 դրամ 38 լումա։ Եվրոպական արժույթի գինը կազմել է 596 դրամ 36 լումա։ Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 92 լումա։